Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը եւ կխոսենք քաղաքականությունից։ Քաղաքականությունը, ինչպես գիտենք, դա ոչ թե ձևի, ձևաչափի, այլ մշակված բովանդակության առաջարկն է, որը ներկայացվում է հանրությանը։ Եվ ըստ այդ ինչ այսօր առաջարկում քաղաքական դաշտի իր սպառողին, իր ընտրողին, այս թեմայի շուրջ կզրուցենք ժողովրդավարական համախմբում կուսակցության ղեկավար Սուրեն Պետրոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Եվ ինչ է առաջարկում քաղաքական դաշտը սպառողին, ընտրողին, այն բանից հետո, երբ Ֆրանսիայի հրապարակում վրանները դատարկվեցին, հանրության մոտ բազմաթիվ հարցեր նաև մնացին, որտեղ էական չէ, դու Ֆրանսիայի հրապարակում ես, թե ազգային ժողովի ամբիոնում, որն է բովանդակությունը։ Շնորհակալություն հրավերի համար։ Ցավոք, մենք ունեցանք մի իրավիճակ, որտեղ կրկին պարտվեց Հայաստանի Հանրապետությունը և շահեցին իշխանությունն ու ընդդիմությունը։ Այս երկու քաղաքական կամ այս երկու բևեռներին, եթե կա իհարկե բևեռ անվանել, չի կարելի միմյանցից տարանջատել, ոչ քաղաքական բովանդակությամբ, ոչ վարքագծով, ոչ մնացած տարբեր այլ նորմերով։ Սրանք նույն մեդալի տարբեր կողմերն են։ Եվ իրականում այսօր որևիցե մեկը փաստացի առաջարկելու բան չունի, եւ այսօր առաջին հայացքից կա վակում, բայց միևնույն ժամանակ ամբողջ դաշտը խցանված է։ Մենք ունենք այս իրավիճակը, որը ազգային անվտանգության լրջագույն սպառնալիք է։ Ինչո՞ւ է խցանված դաշտը։ Տեսեք, կա ըստ էության ստատուս քվո, որտեղ ներկա անդիմությունը կատարյալ տարբերակն է իշխանության համար։ Իշխանությունը նույնիսկ իր ամենա լավ երազներում կամ պատկերացումներով չէր կարող ակնկալել, որ կլինի այսպիսի անդիմություն, որը թույլ կտա իրեն հավերժ մնալ լեգիտիմ։ Իշխանության համար, ներողություն, անդիմության համար այս իշխանությունն է կատարյալ տարբերակ։ Անընդհատ կարողանում են որոշ չափով քննադատել, բայց միևնույն ժամանակ նույնիսկ երաշխավորված են իշխանության կողմից։ Որևիցե մեկը տեսել է, որ պայմանական ասված ֆինանսական կապիտալին կամ ընդհանրապես իրենց ֆինանսին ներկա անդիմության իշխանությունը հանկարծ կպտի։ Մենք շատ լավ գիտենք, որ ներկայիս անդիմությունը երբ դեռ իշխանություն էր եւ ողջ իրենց գոյության ժամանակ, իրենց համար առաջնային եւ միակ խնդիր եղել է սեփական շահի մաքսիմալիզացում, այսինքն նրանց համար որպես նպատակ կամ գերնպատակ մշտապես եղել է դա, եւ սա որպես առաջնություն իհարկե իրենց մոտ է չի փոխվի, եւ երկուստեղ սա շատ կարեւոր է, եւ ըստ էության ընդդիմությունը կարողանում է դաշտը խցանված պահել, փողոցային պայքարով կլինի, մեդիա ռեսուրսով կլինի եւ մնացած բոլոր ռեսուրսներով միակ պայքարը տանողը իր ժամանակն է ընդհանրապես, պարոն Պետրոսյան։ Եթե կան ուժեր, որոնք ունեն օրակարգ, որոնք ունեն ռեսուրս, նկատի ունեմ մարդկային թիմ, որոնք ունեն ծրագիր, տեսլակա, շատ հեշտ է այդ խցանումը բացել, որովհետև մենք տեսանք, որ մեր հանրությունը բավականին ողջամիտ է։ Չեմ կարող ասել հասարակությունը քաղաքական առումով ողջամիտ է, թե ողջամիտ չէ։ Ընդհանուր առմամբ ողջամիտ է, բայց քաղաքական ողջամտությունը մի փոքր այլ բան է ենթադրում։ Իրականում, եթե կա օրակարգ, առաջին հայացքից դա շատ հեշտ է, բայց դա միայն առաջին հայացքից։ Այստեղ կան բազմաթիվ խնդիրներ, որոնք դուք պետք է հաղթահարեք, որպեսզի կարողանաք ձեր գաղափարը եւ միտքը բերեք օրակարգ այն պարագայում, երբ բոլոր մեդիա ռեսուրսները, բոլոր հնարավոր հարթակները պատկանում են կամ իշխանությանը, կամ ընդդիմությանը, սակայն սա չի նշանակում, որ մենք արդարացնում ենք պայմանական ասված մեզ կամ մնացած այլ քաղաքական ուժերին, որ իրենք չեն կարողանում այդ օրակարգը բերել։ Իսկ կարծեք դա ալիբի չէ։ Որոշների կարծիքով դա հրաշալի ալիբի է նաև այլ ուժերի համար, որոնք ասում են, դե տեսեք, դաշտը խցանված է, սա ուսուցիչի պայքար է, մենք չենք կարող այս պայմաններում մրցանալ։ Բացարձակ, մենք ոչ միայն չենք կարող, այլ պարտավոր ենք, եւ եթե մենք չենք կարողանում այս դաշտը չեղքել եւ մեր գաղափարները դարձնել հանրային եւ լսելի, սա միայն մեր խնդիրն է։ Եվ այսօր մենք ունենք այդ լրջագույն խնդիրը մեր պատկերացումների մեջ։ Եվ իշխանություն եւ ընդդիմություն, եթե դուք տեսնեք, շարունակաբար մեղադրանքի փակ շրջափուլի մեջ են։ Որևիցե մեկը երբեք չի ասել, որ այնինչ կատարվում է ինձ հետ կամ երկրի հետ, դրա հիմնական եւ գլխավոր մեղավորը ես եմ։ Մենք միշտ ման են գալիս մեղավորներ։ Այս պարագայում ես բացարձակ համաձայն չեմ դրա հետ։ Եթե մենք չենք կարողանում, կոնկրետ խոսքը մեր կուսակցության մասին է, դառնալ ավելի հանրային, մեր գաղափարներն ու մոտեցումները սարքել ավելի հանրային, դրա միակ պատասխանատուն եւ մեղավորը մենք ենք։ Քաղաքական դաշտը անսահմանափակ է եւ ճկուն։ Դուք կամ կարողանում եք լինել կենսունակ քաղաքական դաշտում, կամ չեք կարողանում։ Որևիցե մեկը պարտավոր չի իր սեփական շահերը կողք դնի եւ ասի, ես գիտեք, ձեզ համար տեղ կզիջեմ
իմ շահերի հաշվին, որ դուք լինեք ավելի կենսունակ։ Որպես կանոն արևիտակ տեղի համար պայքարում են հենց այն մարդիկ, որոնք ուզում են այդ տեղը ունենալ։ Բնականաբար։ Նույնը վերաբերում է նաև կուսակցությանը։ Բնականաբար, որովհետև այս վերադառնանք ներկայիս իրավիճակին, այն որ ունենք այսօր, այն իրավիճակը, որ ստեղծվել է ընդդիմության ազգային ժողով չվերադառնալու հայտարարությամբ, ինչպես տեսանք Արթուր Վանեցյանը վայր դրեց մանդատը։ Նախագահը հայտարարեց, որ փորձում է շփման եզրեր գտնել, այսպես ասած, պատրաստ է երկխոսության, սակայն ընդդիմությունը հրաժարվել է, եւ այստեղ նաև հարց է առաջարկում։ Առաջամարտուկ այդ առաջարկը պետք է դիտարկենք որպես Նիկոլ Փաշինյանից առաջարկ, որովհետեւ, ինչպես գիտենք, ընկալվում է նախագահ իբրև Փաշինյանի թիմի անդամ։ Որպես այդպեսին ներկայիս ընդդիմության մասին խոսել որպես ընդդիմություն, ես չեմ կարծում, որ դա ճիշտ է։ Մենք այն, ինչ ունենք, խորհրդանական ընդդիմություն հաստացի ֆորմալ առումով ընդդիմություն է, բայց ես բազմիցս նշել եմ, որ այս ընդդիմությունը բոլոր հնարավոր մեթոդներով եւ միջոցներով մշտապես լեգիտիմացրել է ներկայիս իշխանությունը։ Եթե չլինի այս ընդդիմությունը, շատ կարճ է լինելու իշխանության կյանքը, միևնույն ժամանակ նաեւ ընդդիմության կյանքը։ Չի կարելի դիտարկել որպես ընդդիմություն, անկախ նրանից, մեզ ինչ գաղափարներ են տալիս։ Մենք շարունակաբար համոզում ենք, որ գիտեք, դաշտը երկբևեռ է, կամ դուք այս կողմում եք, կամ դուք մյուս կողմում եք։ Սա մեծագույն միֆն է, որով կերակրում են հասարակությանը։ Մեր քաղաքականությունը եւս դրա վրա է կառուցված, կամ եւ արտաքին եւ մնացած բոլորը, սա մեծագույն միֆ է։ Մենք քաղաքական մտքի ճգնաժամի մեջ ենք գտնվում։ Պատկերացրեք այս բազմաշերտ իրականությունը, անսահմանափակ իրականությունը, եւ մեզ անընդհատ ասում են, գիտեք, ինչ կա երկու բևեռ։ Կա ընդդիմություն, կա իշխանություն, այնինչ մենք գործ ունենք երկու բևեռի հետ, մենք գործ ունենք մեկ բևեռի երկու տարբեր արտահայտումների հետ։ Ինչի համար եմ սա ասում, որովհետև այն իշխանությունը, որը այս պահին մենք ունենք, հենց այս նույն ընդդիմության, որոնք եղել են ժամանակին իշխանություն, իրենց կառավարման հետևանքն է։ Այն ժողովուրդը կամ այն հասարակությունը, որը որ լեգիտիմացնում է այս կամ այն գաղափարը, կրկին այս փակ համակարգի հետևանքն է։ Եթե ավելի մանրամասն կամ հանգամանալից ներկայացնեմ, այսպես կստացվի։ Ժողովուրդը որպես այդպեսին քաղաքական համակարգում արբիտր է, դատավոր, որը պատվիրակում է եւ իշխանությունը, այսինքն աղբյուրն է իշխանության, չէ՞, պատվիրակում է իշխանությունը, ասում է, ես պատվիրակում եմ, տալիս եմ իմ ձայնը, որպեսզի դուք ավելի լավ կառավարում իրականացնեք, քան ես կարող եմ անել։ Եվ միևնույն ժամանակ արբիտր է, որ հսկում է, դուք շեղվում եք ձեր ճանապարհից, թե չեք շեղվում, բայց միևնույն ժամանակ այս պատվիրակման մեջ կա չափազանց կարևոր գաղափարական հենք։ Ո՞ւմ է պատվիրակում իշխանություն այս արբիտրը, այսինքն ինքը ինչ արժեքների կրող է, իր համար ինչն է առաջնահերթությունը, եւ ըստ դրա նա պատվիրակում է այդ իշխանությունը։ Հիմա տեսեք, մենք ունենք այս հասարակությունը, որի համար արժեքային, կամ այսպես ասեմ, անվտանգային արժեքները, որպես այդպեսին, այլևս գերակա չեն։ Միայն տնտեսական արժեքներն են գերակա այս պահին։ Սա որևիցե կերպ չի նշանակում մեղադրել ժողովրդին։ Որևիցե կերպ։ Մենք ուղղակի բերել ծնել ենք այդ իրականությունը, եւ այս հասարակությունը, ում համար գերակա է միայն տնտեսական արժեքները այս պահին, այսինքն կենցաղային խնդիրներ լուծելը, ինքը պատվիրակում է իր իշխանությունը այն մարդկանց, ովքեր այդ ուրակարգի կրողն են, եւ որևիցե կերպ այլ բովանդակություն դեռևս չի կարողանում ընկալի։ Մենք ունենք այս արբիտրը, եւ արբիտրը լեգիտիմացրել է իրեն, եւ ունենք այն ընդդիմությունը, որը այս ամեն ինչի հիմնական եւ գլխավոր պատասխանատուն է։ Հետեւաբար մենք գործ ունենք Բևեռի հետ։ Եթե մենք ուզում ենք այս փակ շրջափուլը հաղթահարել, մենք այլ տարբերակ չունենք, քան նոր ուժեր, նոր բովանդակություն, նոր հիմնավորված գաղափարներ։ Իսկ այդ նոր ուժերը կարող են միայնակ, դուք նշեցիք ռեսուրսների սակավությունը, այդ նոր ուժերը կարող են միայնակ առանց միավորվելու, կոնսոլիդացվելու փորձել ճեղքել այդ վակուումը։ Եթե կա գաղափարական որոշակի եզրեր համագործակցության, բայց պարտավոր են դա անել, եթե չկա, ուրեմն պարտավոր են միայնակ անել։ Ամեն գնով պետք չէ, խնդիրը չպետք է դիտարկել այսպես, որ պետք է ամեն գնով ունենալ իշխանություն։ Մենք այսքան տարի մշտապես փորձել ենք ունենալ իշխանություն, իշխանություն դիտարկել ենք որպես նպատակ, այլ ոչ թե միջոց։ Եթե ես չունեմ որևիցե մեկի հետ արժեքային եզրներ համագործակցության, ես որևիցե կերպ չեմ պատրաստվում հանուն իշխանության համագործակցել այդ ուժի հետ։ Իսկ եթե ես չեմ համագործակցում, ապա ես պարտավոր եմ լինել կենսունակ։ Այստեղ էլ է պետք շատ հստակ դիտարկել։ Եթե ես չեմ կարողանում իմ գաղափարները տարբեր մարդկանց ավելի հասանելի դարձնեմ, տարբեր մարդիկ կամ տարբեր նույնիսկ ուժային կենտրոններ, խոսք արտաքինի մասին չի, այդ գաղափարներին հավատան եւ աջակցեն, ուրեմն մեղքը իմն է կրկին,
Ուրեմն կամ ես չեմ մրցունակ, կամ ինձ գաղափարները չեն մրցունակ, կամ ես դա նորմալ չեմ կարողանում մարդկանց տեղ հասցնել, եւ ընդհանրապես ամբողջ խնդիրը իմ մեջ է, եւ ելի եմ կրկնում, որևիցե մեկը մեզ տեղ չի զիջելու գործունեություն իրականացնելու համար։ Ինչ է կարծում, ինչ ուժ ասելու է, այ դուք ավելի լավ եք պետության մասին մտածում, քան մենք եկեք մեր հաշվին գործեք, թե ընդդիմությունն է ասելու։ Բոլորի գերխնդիրը այս պահին ընդդիմություն եւ իշխանություն, միակ գերնպատակը պահել իշխանություն կամ ամեն գնով վերգալ իշխանության։ Իսկ այն հայտարարությունները, որոնք այս ընթացքում արել եւ անում են թե իշխանությունը եւ թե ընդդիմության ներկայացուցիչները, որքանով են օգնում կամ վնասում Արցախի կարգավորման խնդրին կամ հասարակ անվտանգային համակարգին։ Ցավոք, Արցախի հիմնախնդիրը որևիցե մեկի օրակարգում չկա։ Ես ասում եմ փաստով։ Եթե իշխանության առանձնանք, ապա իշխանությունը բազմիցս արդեն նշել է եւ ասել է, որ իր համար թույլատրելի է եւ կարող է դիտարկվել Արցախ Ադրբեջանի կազմում։ Սա արդեն անհասկանալի է, բնականաբար, եւ նաեւ անթույլատրելի եւ ազգային անվտանգության առաջնային սպառնալիք է, որովհետեւ Արցախը, ինչպես մենք ենք երկար ժամանակ դիտարկել, սա էմոցիոնալ կատեգորիա չէ։ Միայն որ այ Արցախն այսքան տաղաներ են զոհվել Արցախի պահպանման եւ ազատագրման համար, սա այսպես թե այնպես դա կա, բայց Արցախը նաեւ մեր անվտանգային ռացիոնալ տիրույթում, մեր անվտանգության կարևորագույն երաշխավորն է։ Իշխող ուժը նշում է, որ նաև իր հայտարարություններում, որ թե Սերժ Սարգսյանը, թե Ռոբերտ Քոչյանը եւս երբեք չեն առաջնորդվել Արցախը չի լինի Ադրբեջանի կազմում, սկզբունքով նրանք մի շարք բանակցային փաստաթղթերին հղում կատարել Նիկոլ Փաշինյանը։ Եվ այստեղ նաև հարց է առաջանում, եթե հիշում ենք, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ես գալիս եմ եւ բանակցելու եմ իմ սեփական կետից։ Բացի թե այդ բիսի տեղեկատվություն կար, որ երկու նախկին նախագահները բանակցային գործընթացի ընթացքում չեն նպաստել Արցախը բացառելու Ադրբեջանի կազմում կարգավիճակից, ինչու էր սկսում նոր կետից եւ ինչու չէր հայտարարում այդ ամենի մասին։ Տեսեք, իրավական գործընթացը այլ բան է, փաստացին այլ բան։ Մենք տեսնում ենք, որ ներկայիս իշխանությունը բավականին հեշտությամբ հրաժարվել է Արցախից եւ որևիցե փաստացի գործ եւ ջանք ինչի ներդնում Արցախ հայկական պահելու համար։ Իսկ ինչ վերաբերում է ընդդիմությանը, անկախ նրանից, ինչ այնպես խոսացվե, մադրիդյան սկզբունքներ մնացածը, մենք փաստը տեսնում ենք, որ խնդիրները լուծվել են եւ լուծվում են ուժային տրամաբանությամբ, որևիցե միջազգային կառույց, որևիցե միավոր միջազգային չի երաշխավորելու այն հիմնահարցերը կամ այն նվազագույն անվտանգային երաշխիքները, որոնք որ կան։ Մեր խնդիրները լուծելու ենք մենք։ Իսկ ինչ վերաբերում է ընդդիմությանը, ընդդիմությանը որևիցե ժամանակահատվածում ցույց չի տվել, որ Արցախը իր համար գերակայություն է։ Երբեք խոսքով կարող է ասել ենք, խոսքով ասել ենք, որ Արցախը պետք է շնասնենք, Արցախը չի կարկել, չի կարելի սակարկել, բայց մեր գործով արդյոք մենք Արցախը սակարկել ենք, թե չէ։ Եկեք ժամանակով մի փոքր հետ գնանք։ Ողջ 20, 25, 30 տարի պայմանական եմ այսպես ասում, բոլոր իշխանությունները մշտապես սպասարկելով միայն սեփական խմբային շահը եւ դրա արդյունքում ունենալով սոցիալական լրջագույն ճգնաժամ, բերելով լրջագույն ճգնաժամի Հայաստանի Հանրապետությունում, մշտապես հասարակությանը կերակրում էին այս միֆով։ Գիտեք ինչ, դիմացեք, դուք վատ եք ապրում, ունեք սոցիալական խնդիր, որովհետեւ մենք պահում ենք Արցախ։ Եվ մարդկանց մոտ Արցախը սկսեց ընկալվել որպես խնդիր, որպես պրոբլեմ, որից հասարակությունը սկսեց արդեն փորձել ձերբազատվել։ Այսինքն, փաստացի ներկայիս ընդդիմություն, որոնք որ ժամանակին իշխանությունն էին, ասում են, որ դուք վատ եք ապրում, որովհետև ձեր վատ ապրելու պատճառը Արցախն է։ Ներկայ իշխանությունը եկավ, այս տրամաբանությունը շարունակեց եւ վերեց պայմանականացված նոր օրակարգ, ասես, գիտեք ինչ, այսքան ժամանակ դուք վատ եք ապրել եւ ձեր որդիները զոհվել են Արցախում, որովհետև եղել է Արցախի խնդիր։ Եկեք Արցախի խնդրից ազատվենք ուղղակի, եւ դուք կապրեք լավ, եւ այդ խնդիրը չեք ունենա, եւ հասարակությունը սա շատ միշտ ընդունում է։ Իշխանությունը ասում է, որ ես բերում եմ խաղության դարաշրջան, բայց չեմ երաշխավորում, որ պատերազմ չի լինի։ Եվ տպավորությունը, որ իշխանությունը իրենապահպանում է հետագա զարգացումների համատեքստում, որ տեսեք, ես ձեզ չեմ երաշխավորել, որ պատերազմ չի լինի։ Գիտեք խնդիրը որն է։ Տգիտությունը դարձել է մեր քաղաքական հիմնական խոսույթը։ Ելիամ կրկնում, տգիտությունը եւ քաղաքական տգիտությունը, ցանկացած բանական մարդ իր համար գոնե կարող է հարց տալ այն մարդը, նկատնեմ, ով հավատում է այդ խոսքերին, ինչպես կարող է տապալված պետությունը աշխարհում բարթագույն տարածաշրջանում փոխի ամբողջ աշխարհակարգը
Եվ միայնակ բերի խաղություն, երբ այն ժամանակ, երբ ինքը չի կարողանում նույնիսկ սեփական սահմանները երաշխավորի, արդյոք կարող է նման բան լինել։ Աշխարհում այսօր կա ընդհանրապես խաղություն, կա խաղության օրակարգ, կամ ինչ է նշանակում դա։ Ես բազմիցս նշել եմ, որ 1500 թվականից ի վեր այդ ողջ 500 պլյուս ժամանակահատվածում պետությունները 70-ից ավել տոկոսը մշտապես եղել են պատերազմի մեջ եւ մշտապես լինելու են։ Եվ ասեմ շատ ավելի վատ բան, բայց սա իրականության հետ պետք է առերեսվենք։ Եթե նույնիսկ Աստված մի արա ասել չլինի Հայաստանի Հանրապետություն, որը ես հավատում եմ թե պետ հավերժ լինելու է, բայց պատերազմը շատ միշտ լինելու է, Հայաստանի Հանրապետությունը երբեք չի ունենալու խաղաղություն, երբեք։ Նույնիսկ ելեմ կրկնում, եթե Աստված մի արա ասել, այստեղ չլինի Հայաստանի Հանրապետություն, շարունակաբար պատերազմներ լինելու են։ Եվ մեր խնդիրը ոչ թե մարդկանց ուղղակի մոլորության մեջ գցելն է, որ ասել մենք բերում ենք խաղաղություն, այլ ասել որ մենք կարող ենք լինել հարաբերականորեն անվտանգ, եթե ունենանք արդիական պետություն, զարգացած պետություն, կենսունակ պետություն, քաղաքական միտք, տնտեսական միտք, եւ ընդհանրապես այս միֆերը շատ երկար ժամանակ ինչ շրջանառվում են, սկսած դեռ առաջին նախագահի ժամանակվանից։ Երբ եկավ այն մի հոդված բերվեց առաջ, որ խաղություն թե պատերազմ հոդված, եթե ճիշտ եմ հիշում, որտեղ ի սկզբանե քննարկվում էր խաղության հնարավորությունը։ Այնինչ ցանկացած մարդ, ով քիչ թե շատ ծանոթա պատմությանը, ինչ որ մի կերպ քաղաքական մտքին տիրապետում է, գիտի որ երբեք չէր կարող լինել խաղություն։ Նույնիսկ եթե այն ժամանակ տանք 7-ը շրջանը, ցանկացած պահանջ այդ ժամանակ բավարարենք, թեպետ մենք հաղթած էինք, երբևիցե խաղություն չէր լինելու։ Ժամանակը անցնելու էր, Ադրբեջանը եւ Թուրքիան հավակնելու էին տարածներին, շարունակաբար հավաքվելու էին, ավելացնել էին հավակնությունները անկախ այդ ամենից։ Սիրիայի օրինակը ձեզ վառապացուց, Լիբիա, մնացած աշխարհակահաղաղակականության տրամաբանությունը այլ է։ Եվ մենք այսօր գտնվում ենք քաղաքական մանկամտության մեջ, ինֆանտիլիզմով ենք մենք այսօր տարապում։ Եվ մենք շարունակաբար փորձում ենք մեր ոչ կենսունակությունը ներկայացնել որպես խաղաղասիրություն։ Մենք խաղաղասեր չենք, մենք անօգնական ենք։ Եվ խաղաղասեր խաղաղությունը երբեք չի լինելու այստեղ։ Մեր միակ ընտրությունը կամ լինել ուժեղ, կամ մնալ անօգնական։ Սրա մեջ է մեր ընտրությունը։ Հիմա մենք պետք է որոշենք։ Եվ այն միֆերը, որ գիտեք, մեր փրկությունը նաև կարող է լինել կամ Ռուսաստանի, կամ Արևմուտքի, կամ Ամերիկայի մեջ, սա մյուս կարևորագույն միֆն է, մեծագույնները։ Դա տարիներ շարունակ սնուցվում է։ Այո, սա մյուս մեծագույն միֆն է։ Այս հարցի լուծումը դիտարկվել է կամ Արևմուտքի փրկության կողմից, կամ սա քաղաքական ներողություն, սա քաղաքական մտքի մեծագույն ճգնաժամը։ Սա ինքնության բացակայության հետևանք է։ Գիտեք, սա ավելի շատ ինչպես արտահայտվում որպես ինքնության ճգնաժամ, սա ուղղակի փիլիսոփայական եզրույթ չէ այդ ինքնությունը։ Եթե դուք ինքներդ չգիտեք ով եք, չգիտեք ուր եք ուզում գնաք եւ որոնք են ձեր նպատակը, դուք մշտապես ձեր կենսունակությունը պահելու համար ուզում եք ձեզ նույնականացնել ինչ որ մի գերտերության հետ եւ ցույց տալ ձեր պատկանելությունը, որ դուք պատկանում եք իրեն եւ դուք այդ մեծ համակարգի մասն եք եւ ձեզ զգաք պաշտպանված։ Որևիցե մեկը ձեզ չի ընկալում յուրային եւ երբեք չի ընկալելու։ Խնդիրը այստեղ է, դուք ընկալում եք ձեզ որպես հայ։ Դուք ունեք ձեր սեփական շահերը, ձեր նպատակները եւ պատրաստ եք արդյոք համարժեք համագործակցության եւ ոչ թե բևեռների ընտրության։ Որևիցե պարագայում Ռուսաստանը իր սեփական շահը չի զիջելու մեր համար, Ամերիկան չի զիջելու մեր համար, Արևմ Եվրոպան չի զիջելու եւ որևիցե մեկը չի զիջելու։ Միացյալ Նահանգները մեսիջ ուղարկեցին նաեւ Հայաստանին, հայ քաղաքական դաշտին, կուսակցություններին, Կերին Դոնֆրիդի հայտնի հարցազրույցով, ամենապետ քարտուղարը Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով չինովնիկի, նա նշեց, որ նախ առաջ դուք հայերդ պետք է աշխատեք ձեր հարևանների հետ, փորձելով առաջ տանել հաուցան օրակարգ եւ առասարակ յեղունգ ունեք, գլուխներդ քորեք, մենք Միացյալ Նահանգները կփորձենք ձեզ օգնել տարբեր հարցերում, բայց հիմնականում դուք պետք է դա անեք։ Այստեղ բանալի բառը ոչ թե դուք պետք է անեք, եթե հիմնական մեսիջները ի սկզբանե լինեն այն, որ դուք ձեր պետք է աշխատեք ձեր հարևանների հետ, այո, ոչ թե որ դուք պետք է ձեր խնդիրներ լուծեք։ Սա կլիներ բավականին դրական ազդակ, եթե պայմանական ասած 30 տարի մեզ ասեն, որ դուք պետք է ձեր խնդիրներ լուծեք եւ ոչ թե ասեն, գիտեք ինչ, դուք ընտրեք մեզ եւ մենք կփրկենք ձեզ, սա եւս կունենար ազդեցություն։ Այստեղ բանալի բառը այն է, որ առաջ տարեք խաղության օրակարգը, բանալի բառը այստեղ է։ Բոլորը բնականաբար շահագրգռված են այստեղ խաղության, հատկապես արևմուտքի խաղության օրակարգով, շատ նորմալ է, բնական է։
չի կարելի մեղադրել, ինչպես կարող եք ասել օրինակ այ ամերիկանին ինձ համար վատ գործընկեր է, ինչպես կարող եք ասել Ռուսաստանը ինձ համար վատ դաշնակից է, կամ արևմուտքը ինձ համար վատ գործընկեր է, ինչպես եթե դուք ունեք քաղաքական նվազագույն գիտակցություն եւ հասունություն, ինչպես կարող եք այդ բևեռներին մեղադրել, խնդիրը պետք է տեսնեք ձեր մեջ, եթե մինչեւ այսօր մենք չենք հասկացել, որ մենք միայն մենք կարող ենք սպասարկել մեր շա եւ որևիցե մեկը պարտավոր չի, մենք ինչպես կարող ենք ինչ-որ մեկից ակնկալել, կամ երբ որ շատ հաճախ ասում են, այս վերջերս շատ է չէ տարածված, ասում են Ռուսաստանը որիորդ անգամ է մեզ դավաճանեց, Ռուսաստանը արդեն 10-րդ 20-րդ եկել, փոխենք Ռուսաստանը պայմանական ասած, սա էլ է քաղաքական տգիտություն, ինչպես կարող է պետությունը դավաճանել մի պետությանը, կարող է հայը դավաճանել Հայաստանին, բայց ոչ երբեք Ռուսաստանը Հայաստանին, չկա այդպիսի բան, կա համագործակցություն, տալիս եք մի բան, ստանում եք համարժեքը, եթե չեք տալիս մի բան, չեք ստանում համարժեքը, կամ եթե դուք դադարել եք լինել որպես գործոն, ձեզանից միակողմանի ստանում եք, բայց մենք չենք կարող նաև չփաստել, որ Հայաստանը միայն տվել է, բայց համարժեք չի ստացել, մեր մեջ է խնդիրը, ես չեմ կարծում, որ մենք իրականում տվել ենք. Իսկ ինչ չենք տվել, ինչ չեմ կարծում, մենք պարտքի դիմացը չենք տվել, իշխանությունը չենք տվել, ռազմավարական իշխանությունը, ես նկատի չունեմ, ները չենք տվել, քաղաքական ամբողջ դաշտի կոնդուկտորը, խոսքը Ռուսաստանի մասին չի, ընդհանրապես տալու մասին է, մենք չենք տվել, մեզանից վերցրել են, սա շատ տարբեր եզրույթներ է, մենք չենք տվել, էլի եմ կրկնում, մեզնից վերցրել են, եւ վերցնում են, իսկ նվիրել են իշխանության դիմաց, կապ չունի, էլի վերցնելա դա, եթե դուք կարողանում եք գումարի դիմաց պայմանական ասված վաճառվեք, դա ձեր խնդիրն է, ոչ երբեք Ռուսաստանի, ոչ մոտ երբեք Ամերիկայի, կամ մենք շատ հաճախ ենք չէ լսում, որ ասում ենք, դե գիտեք Հայաստանը զարգանալու տեղ չունի, Հայաստանը չի կարող զարգանալ, որտեղ էստեղ Ռուսաստանը, քանի Ռուսաստանը չգնա, չի զարգանա, մեկ ասում է այնտեղ կա Ամերիկան կամ Թուրքիան, եթե չգնա Հայաստանը չի զարգանա, հասկանում եք, սա մեծագույն միֆեր է, դրա համար ես խնդրում եմ բերեք ցանկացած մանկարդակում աշխատած պետական պաշտոնյայից մինչև տարբեր ոլորտի մասնագետներ, ասեք, որ ձեր զարգացման ճանապարհին ինչով է ձեզ խանգարել պայմանական ասված Ռուսաստանը, Ամերիկան, Եվրոմիությունը, ինչ արել ձեզ, պայմանական եմ էլի ասում, եկելա մտելա բուհ, ասելա 1000 ներերություն, ոչ ադեկվատ կրթություն տվեք եւ դրա դիմաց բաժանեք դիպլոմներ, պարտադրել են մեզ, մեկ եկելա մեզ պարտադրելա դա, մեկ եկելա մեզ ասելա կաշարք վերցրեք կամ չգիտեմ բանակում SSS իր բան գործընթացներ իրականացրեք, ինչ որ մեկը դա մեզ պարտադրել դրսից թե չէ, այ երբ որ մեզ տրված այդ միջանցքի կամ այդ հնարավորության ներերություն 100%-ը, եթե մենք իրականացնենք, երբ որ արդեն մենք սպառնալիք կլինենք այդ պետությունների համար որպես ինքնիշխան լիարժեք պետություն, դա ուրիշ խնդիր է, բայց մեզ տրված հնարավորության իմ խորին համոզմամբ 5%-ը նույնիսկ մենք չենք իրացրել, եւ մենք մեր անկարող ունակությունը եւ մեր մոլուցքը միայն սեփական ընտանեկան շահը սպասարկելու այդ մոլուցքը մշտապես ներկայացրել ենք եւ հասարակությանը տարել ավելի դեգրադացման, ասելու որ մենք դերակատար չենք, այ ես շատ եմ ուզում, բայց Ռուսաստանը չի թողում, այ ես շատ եմ ուզում, բայց Սորոսը չի թողում, ես շատ եմ ուզում, արևմուտքը չի թողում, սա տգիտություն է, ես բազմաթիվ անգամ խոսել եմ սրա մասին, մենք մեր իրականության հետ ներդաշնակ չենք, եւ ելի եմ կրկնում, ինչ է նշանակում ներդաշնակ, ես այս օրինակը բազմաթիվ անգամ եմ կրկնում եւ բերել եմ, երբ կենթանիներին ասում ենք, որ բնության մեջ ներդաշնակ են, դա չի նշանակում, չէ՞ որ այդ կենթանիները անվտանգ են, չի նշանակում, չէ՞ դա ամեն օր գոյության համար պայքար է գնում, ներդաշնակություն ասվածը այն է, որ ձեր շրջակա միջավայրը ձեզ տալիս է բոլոր հնարավոր գործիքակազմ ու միջոցներ, որպեսզի դուք լինեք կենսունակ եւ կարողանաք ապրեք, գոյատևեք, սա կենթանների մասով, նաեւ մարդկանց, նաեւ պետության մասով, հիմա կարողանում եք դուք ձեզ տված շրջապատի հնարավորությունները ճիշտ օգտագործել, միևնույնն է, բոլոր հնարավորությունը այսօր կա, նա մեծագույն միֆ է, մեր սահմանափակման մեջ անընդհատ շարունակում են պահել, որ մենք այլ ընտրանք չունենք, այ Ռուսաստանը մեր վզից է բռնել ներերեսուն խոսքը, Ամերիկան, Եվրոպան, չկա նման բան, մենք ունենք անսահմանափակ հնարավորություններ, այդ ներդաշնակությունը մենք չենք կարող ընդունել, երբ խոսում ենք Ռուսաստանի գործոնի մասին, նկատի ունի այն բարքերը, այն կառավարման համակարգը, այն կոռուպցիան, այն կրիմինալը, որի վրա
կանգնած է Ռուսաստանի հիմնական հիմնասյուրերն են Ռուսաստանի։ Եվ երբ այդ բարքերը գալիս են քո երկիր, դա նման է, որ այդ ձեր ասած կենսաբազմազանության մեջ, բնության մեջ հայտնվում եմ գնդացիրով ինչ-որ մի որսորդ, և ամեն անգամ, երբ դու փորձում ես ինչ-որ բան անել, քեզ պարզապես գնդակահարում են։ Իսկ ինչի՞ համար են այդ բարքերը գալիս։ Իսկ ինչի՞ համար են գալիս այդ բարքերը մեր տարածություն, և չեն գալիս այնպիսի բարքեր, որոնք կդարձնեն մեզ ավելի կենսունակ։ Որովհետև դու շատ ավելի մոտ ես այս բարքերի հետ, քան այլ, որովհետև քո բիզնեսմենները, քո պանդուխտները, այսպես ասած, գնում են Ռուսաստան։ Նրանք չեն գնում հիմնականում Եվրոպայում ճանապարհ սարքում և այնտեղից քեզ գումար ուղարկում, նրանք գնում են Ռուսաստան։ Քո ամենամոտ հարևանը Ռուսաստանն է։ Քո ռազմավարական դաշնակիցը Ռուսաստանն է, քո կապերը Ռուսաստանի հետ են, քո ամբողջ համակարգում ներդրված 5-րդ շարասյուն ու գործակալական ցանցը Ռուսաստանից է։ Տեսեք, խնդիրը այստեղ ոչ իրականում Ռուսաստանն է, ոչ իրականում Արևմուտքն է, եւ մենք շատ ժամանակ ես գիտեմ խնդիրը մեր մեջ։ Շատ ժամանակ մենք չարաչար սխալվում ենք, որ եթե մենք գնանք պայմանականացված ինտեգրման Արևմուտքին, մենք կդառնանք այդ ամենի կրողը։ Մենք պետք է այդ միֆերից դուրս մնանք, այստեղ խնդիրը էլիտայի մեջ է։ Կա այսպիսի պարզ ճշմարտություն, այն վարքաբանության, այն արժեքների, այն գործելաոճի կրողը, որի կրողը, որ էլիտան է, 100%-անոց մի քիչ ավելի ընդլայնված կրողը լինում է հասարակությունը։ Եվ նույն արժեքաբանությունով արդեն ձևավորում են ինստիտուտներ, որոնք կառավարում են։ Եվ այստեղ չես կարող չցիտել Գանդին, որ ասում էր, որ գաղութատիրական երկրներում մեծացած էլիտան, մեծացնում է միայն ստրուկներ։ Ես չեմ կարծում, որ մենք ունեցել ենք իրականում այդպիսի էլիտա։ Իմ ես վերջերս մի սոցցանցում հարց էի գրել, որ ինչպես ստացվեց, որ մենք խորհրդային ժամանակահատվածում, ոչ ունենալով անկախ պետություն, ունեցանք անկախության սերունդ, որը ազատագրեց Արցախը 60-70-ական թվականների մասին խոսքը։ Մենք գիտենք ինչ մշակութային զարթոնք եղավ, ինչ ինքնության զարթոնք եղավ, ֆիլմերից սկսած մնացածով վերջացած։ Իսկ ինչպես եղավ, որ ելի եմ կրկնում, խորթային միության ժամանակ մենք ունեցանք անկախության սերունդ, բայց անկախ Հայաստանում ունեցանք անկախության հետ աղերջ ունեցող սերունդ։ Այստեղ միակ խնդիրը, որքան որ տեսանկյունից որ դուք նայեք, միակ խնդիրը էլիտան է։ Միակ, այստեղ չկա ժողովրդի խնդիր, այստեղ չկա գործակալական ցանցի խնդիր, որևիցե խնդիր չկա, այստեղ խնդիրը էլիտան է։ Ինչ է ներկայացնում իրենց էլիտան, ինչ արժե համակարգ ունի, ինչ ճանապարհ է ընտրում։ Դուք նայեք 91 թվականից մինչև մեր օրեր, ինչպիսի էլիտայինք ունեց, եւ ընդհանրապես ունեցել ենք, թե ոչ։ Իմ խորին համոզմամբ մենք էլիտայի նշույլ անգամ չենք ունեցել, նույնիսկ այն մարդիկ, ովքեր էլիտային, ցավոք տարբեր իրավիճակներում զոհվեցին։ Մեկը կամ մի քանիսը պարլամենտում, մի քանիսը Արցախյան պատերազմի ժամանակ շատ զարմանալի զուգադիպությամբ զոհվեցին։ Տեսնում եք, իսկ դուք խոսում եք։ Ես ասում եմ, որ խնդիրը նաև հենց այդ նույն գործակալական ցանցի մասին է։ Այդ նոր Կալաշնիկովով որսորդի մասին է, որը կանգնած է ձեր այդ գեղեցիկ դրախտային այգում կամ դաշտավայրում, չգիտեմ, որը քիչ առաջ նկարագրում էի։ Ցավոք մեր ժամանակը սպառվեց, պարոն Պետրոսյան։ Ներողություն եմ խնդրում, քաղաքականությունը ռոմանտիզմ չի ենթադրում։ Դուք կամ կաք, կամ չկաք, մնացած խնդիրը ձերն է։ Եվ այստեղ դու պետք է որոշես ուզում ես լինել, թե չէ։ Այո։ Եվ այստեղ նաև քաղաքական գործիչները ու կուսակցությունները պետք է ստանձնեն պատասխանատվություն քաղաքական կամք եւ ասեն, այո, մենք ուզում ենք լինել։ Շնորհակալություն հարցազրույցի համար, մի քիչ փիլիսոփայական ստացվեց, բայց միևնույն է կարևոր առանցքային հարցեր շոշափեցինք։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք ժողովրդավարական համախմբում կուսակցության ղեկավար Սուրեն Պետրոսյանի հետ։